որ արժանիքի համար է գլխավոր դատախազին եւ տեղակալների աշխատավարձի մասին այսպես առաջարկություն ներկայացնում, երբ որ մեր երկրում բուժաշխատողները 24 ժամ աշխատում են, բայց ցածր աշխատավարձով եւ որ 3 էլ բողոքի ակցիա են իրականացնում եւ առավել եւս մեր երկրում որ թալանչին նստեց, որ այսպես ասած կոռուպցիոները նստեց կամ որ սպանությունը մարտի 1 որևէ բան չբացահայտվեց ու այսօր մենք գլխավոր դատախազի ու տեղակալի ըստ էության պարգևավճարի մասին ենք խոսում։ Նախ ես արժանիքները չի որ գնահատում եմ որևէ պաշտոնյայի, բայց այս հարցին ուղիղ 10 րոպե պատասխանեցի այնտեղ եւ հիմա կրկնեմ հիմնական պատասխանը։ Ուրեմն մենք գլխավոր դատախազի եւ տեղակալների աշխատավարձի այս օրենսդրական նախաձեռնությունը, որը դեռ ընդամենը քննարկման է ներկայացված, արվել է միայն հակակոռուպցիոն ընդհանուր բարեփոխումների փաթեթի որպես մաս, որովհետեւ մենք ստեղծել ենք հակակոռուպցիոն կոմիտե եւ հակակոռուպցիոն դատարաններ, որտեղ աշխատավարձերը ավելի բարձր են, քան մնացած քննչական մարմինների եւ մնացած դատարանների։ Եվ այնտեղ մեջտեղում օղակ կա դատախազությունը, որի նաեւ այդ օղակի աշխատավարձը պետք է լինի ավելի բարձր, քան մնացած դատախազներինը։ Եվ երբ որ այս փորձագիտական նաեւ միջազգային փորձաքննության մեզ առաջարկված մոդելի մեջ մենք բարձրացնում ենք դատախազության վարչության պետի աշխատավարձը, ցավոք սրտի մենք չենք կարող գլխավոր դատախազին ու տեղականներին, որոնք վերադասն են այդ վարչության պետի, ավելի ցածր աշխատավարձ տայինք, քան վարչության պետինը։ Եվ ընդհանրապես այս նախագիծը առաջարկվել է, որ ոչ թե հրատապ կերպով որևէ մեկի աշխատավարձ բարձրանա, այլ որ մենք հասկանանք ոնց անենք այս տեխնիկական խնդիրը, սա տեխնիկական հարցադրում է, իմիջիայլոց այս տեխնիկական հարցադրման պատճառով մենք հայտնվեցինք Սահմանադրական դատարանում։ Հակակոռուպցիոն դատարանի դատավորների աշխատավարձը ավելի բարձր է հիմա, քան մյուս դատավորներինը, եւ դրա պատճառով Սահմանադրական դատարանը վեճ եղավ եւ քննարկեց եւ համարեց, որ դա սահմանադրական է, կարող է այդպես լինել, հաշվի առնելով որոշակի հանգամանքներ։ Հիմա մենք ավարտում եմ։ Հիմա մենք ընդհանրապես հակակոռուպցիոն այս համակարգի ստեղծման պատճառով հայտնվել ենք անտրամաբանական վիճակում եւ փորձում ենք ձեր հետ միասին քննարկել։ Ինչ անենք, բոլոր հակակոռուպցիոն մարմինների աշխատավարձը իջացնենք, թե այդ 3-ինը բարձրացնենք։ Էդ էլ է քննարկման թեմա եւ մենք պատրաստ ենք քննարկել։ Այսինքն վատ աշխատող վերադասի աշխատավարձը զուտ բարձրացվում է նրա համար, որ ստորին օղակներում աշխատողների աշխատավարձը բարձրացվի, այլ տարբերակ չկա, որովհետև հասարակությունը հարց է տալիս, ասում է մարտի 1-ի գործը վիժեցրած գլխավոր դատախազի եւ նրա տեղակալի, որը ներկայացնում էր պաշտպանող դատախազներ Գևորգ Բաղդասարյանը, նրա աշխատավարձը ասում են հանունին չէ բարձրացում, այսինքն այլ տարբերակ չկա ստորին դասի աշխատողների աշխատավարձը բարձրացնելու։ Ուրեմն ձեր հարցի մեջ այն գնահատականը, որ դուք տալիս եք, թույլ տվեք դրա հետ չհամաձայնվել, որտեվ ես դել եմ ասում, դուք եթե ժողովրդի անունից խոսում եք կամ որևէ մեկի անունից խոսում եք, ես խոսում եմ իմ անունից։ Ես չեմ կարող վատ գնահատական տալ որևէ պաշտոնյայի, դա իմ գործառույթի մեջ չի, բայց նաև տվյալ դեպքում ձեր ձևակերպումների հետ համաձայն չեմ։ Ինչ վերաբերում է 3 թե 4 մարդու աշխատավարձ բարձրացնելու, ես մարդու աշխատավարձ նույնիսկ չէի մտածի առաջարկել։ Մենք պաշտոնի ինստիտուտի մասին ենք մտածում։ Եթե ուզում եք, մենք կարող ենք քննարկել 4 տարի հակակոռուպցիոն այս ամբողջ համակարգը կանգնեցնել, ձեզ համար անընդունելի մարդիկ թող ավարտեն իրենց պաշտոնավարումը, նոր քննարկենք։ Այսինքն դուք տեսնում եք մարդ, մենք տեսնում ենք ինստիտուտ։ Ընդ որում իրար չենք մեղադրում, ես ձեզ չեմ մեղադրում, դուք էլ ինձ մի մեղադրեք։ Նորից ուզում եք քննադատել որևէ պաշտոնյայի թվում ինձ, համեցեք, եկեք քննադատենք, բայց դա կապել համակարգային բարեփոխման, հակակոռուպցիոն համակարգի ներմուծման հետ եւ մարդը կապել ինստիտուտի հետ, ինձ թվում է արդար չեք։ Նույն ջանասիրության բուժաշխատողների աշխատավարձի մասին մտածել, նույն ջանասիրության ուսուցիչների աշխատավարձի, այլ ինչու հենց այս երկու մարմինները հավասարեցեք լավ կլինի, հիմա դատախազի աշխատավարձը թող հավասարի բուժաշխատողի աշխատավարձը։ Շատ լավ կլինի։ Ես շատ ուրախ կլինեմ։ Եթե շատ լավ, հենց ասեմ։ Ուրեմն ես աշխատավարձային ֆոնդի ոչ կառավարիչն եմ, ոչ էլ իմ լիազորությունների մեջ է։ Ինչ եմ զբաղվում դատախազության հակակոռուպցիոն կոմիտեի եւ հակակոռուպցիոն դատարաններով։ Նորից եմ ասում, մի ընդհատեք, հիշում եք, ես որ ձեզ բան ասացի, ասիք մի ընդհատեք, ես ձեզ եմ խնդրում։ Ուրեմն ես պատասխանատու եմ հակակոռուպցիոն ռազմավարության իրագործման համար։ Հակառակ դեպքում այս բոլորը իմ լիազորություններից դուրս է։ Այսինքն այնպես չի, որ ես
որպես նախարար պետք է զբաղվեի նույնիսկ այս խնդիրներով, եթե հակակոռուպցիոն ռազմավարությունը չլներ իմ ոլորտում։ Եթե առողջապահության զարգացման ռազմավարությունն էլ տակ արդարադատության նախարարությանը, խոստանում եմ հանրային քննարկման դնեմ նաև այս հարցը։ Եվ ի վերջո, եկեք մի բան էլ հասկանանք, ինչ որ մենք դնում ենք հանրային քննարկման, եղել են տարբեր հարցադրումներ եւ մարդիկ միանգամից այսպես վրթովում են, ըմբոստանում են, սկսում են բարկանալ, նաև արդարացիորեն։ Բայց եկեք հասկանանք, սա դեռ քննարկում է եւ պետք չի առանձնացնել մի փոքր հարցը եւ ասել Կարեն Անդրեասյանը ուզում է ինչ-որ մեկի աշխատավարձը բարձրացնել, չկա այդպիսի բան, նորից եմ ասում, չկա որևէ անձի աշխատավարձի բարձրացնելու հարց, կա հակակոռուպցիոն համակարգը իրար հետ տրամաբանության մեջ կապելու հարց։ Դուք ասում եք, պարոն Անդրեասյան, Դե հիմա գործնական որ դուք ստանաք ուրախ կլինի։ Պարոն Անդրեասյան, կներեք, դուք ասում եք ինստիտուտներ, բարեփոխումներ եւ Բա այլն։ ինչ ասեմ։ Բայց կներեք, այդ ինստիտուտների բարեփոխումների արդյունքում հենց այդ անձինք են շահում։ Դրա համար այդ անձանց անուններն են տալիս եւ նրանց չկատարած աշխատանքի մասին ենք հիմա։ Ինչ եք առաջարկում, ինստիտուտների մասին չմտածենք, որ ձեր անձամբ չսիրված մարդիկ չշահեն, բաղում անձամբ, դուք եք մանիպուլացնում։ Ես փոխանցում եմ քաղաքասարության ձեզ լիազորագիր ունեք, Նարեկ ջան։ Չէ, ես հարցազրույցներ եմ արել իրենց հետ կբերեք հարցազրույցները կքննարկենք։ Շատ լավ։ Կարգապահական վարույթները վարչագույն դատական խորհրդում ներառում են, սա ինչ է նշանակում։ Եվ առասար դուք հրաժարվեցիք գնալ նախկին նախարարի կարգապահական վարույթների, այսպես ասած, հետքերով, ինչով էր պայմանավորված դա։ Հերթով պատասխանեմ։ Ուրեմն նախ բոլորը չի որ մերժվում են նրանք, որտեղ բարձրագույն դատական խորհուրդը գտնում է, որ մեր հիմքերը բավարար չէին եւ մենք էլ իմիջիայլոց չենք նեղվում կամ դրանից հուսահատվում, եթե մեր պատկերացումը իրավաբանական մեկնաբանությունը իրենք չեն ընդունում, լինում են նաև հաջողություններ, ինչպես գիտեք, վերջին 1 ամսվա ընթացքում 2 դատավորի լիազորություններ են դադարեցվել, որոնք բավական լուրջ քայլ են մեր երկրի համար, որտեվ այդպիսի արագ տեմպերով քայլեր չեն եղել վաղուց։ Ինչ վերաբերում է իմ չգնալը, որևէ բանով դա պայմանավորված չէ, ընդհանրապես այս օրինակ ես կարող եմ լինեմ ազգային ժողովում կամ կառավարությունում եւ չկհասցնեմ գնալ բարձրագույն դատական խորհուրդ։ Չկա, մենք չունենք ներքին խնդիր, չունենք ինստիտուցիոնալ խնդիր, չունենք անձնական խնդիր եւ ես բոլոր գործերը, որոնք տանում ենք բարձրագույն դատական խորհուրդ, անկախ նրանից դա պարոն Բադասյանի օրոք է հարուցվել, թե իմ օրոք, դրանք բոլորը ես համարում եմ մեր նախարարությանը, հետեւաբար իմը։ Եվ ես չեմ լինում այնտեղ միայն այն դեպքերում, երբ որ զուգահեռ դրվում են այլ տեսակի հանդիպումներ, որոնց մեջ ես ուղղակի չեմ հասցնի ամենտեղ ինքս լինել։ Անդրեասյան կներեք էլի ժողովուրդ երկու հարց եթե գործընկերներ թույլ կտան նախ 3 քննարկման ընթացքում ասացիք որ հույս ունեք վերջակետ կդրվի ի վերջո երբ եւ ինչպես պետք է իրականացվի վեթինգ Հայաստանում ինչ արդյունքի հանգեցիք եւ երկրորդ հարցը վերաբերում է քիչ առաջ ձեր հնչեցրած մահվան դեպքին կարող եք ասել կալանավոր է մահացածը թե դատապարտյալ եւ քանի վարակված կա քրեակատարողական հիմնարկներում Թույլ տվեք COVID-ի հետ կապված հարցը շատ զգայուն է ու նաև անձնական որոշակի տվյալներ կա հիմա չհրապարակեմ մենք խոստանում եմ հենց գնամ ամփոփիչ լինի որտեվ քրեակատարողական ծառայությունը առանձնացված ստորաբաժանում է եւ մինչեւ մենք չենք իրար հետ միասին ճշտում որոշակի տեղեկություններ ես վախենում եմ մի բան հրապարակեմ դա կոռեկտ չլինի եւ դա լուրջ շարժումների տեղիք տա թույլ տվեք մի նորից այդ թիվն էլ եւ ամբողջը ես հարցը վերցրեցի մի ժամվա մեջ կամ 2 ժամվա մեջ մենք պատրաստ ենք հրապարակենք այդ տվյալները կանխարգելելու հա Այ կանխարգելման հիմա 2 սցենար է քննարկվում առողջապահության նախարարի հրամանով որոշակի փոփոխություն այցերի, հանդիպումների, հանձնունքների, նաև կառավարության որոշման նախագիծ ենք մենք հիմա մտածում, այդ ամեն ինչը միասին էլի ժամանակ է պետք, այսօր մահը նաև մեզ ստիպեց, չնայած արդեն մի շաբաթ է մենք քննարկումների մեջ ենք, որտեղ ամեն օր վարակը ավելի ահագնանում է եւ մի քանի ժամ էլ կամ օր էլ մեզ պետք է որպեսզի լուծումը, տեխնիկական լուծումը հասկանանք։ Ինչ վերաբերում է երեկվա մեր տեղի ունեցած այդ վեթինգի վերջակետ դնող հուսով եմ հարցադրման, ընդ որում ոչ թե վեթինգին ենք ուզում վերջակետ դնենք, այլ ուզում ենք տեխնիկական մի հարցի վերջակետ դնենք։ Վեթինգը այսօրվա սահմանադրությամբ որպես առանձին օրենք հնարավոր է թե հնարավոր չէ, որտեղ վեթինգ ինչ որ իմաստով արդեն սկսված է։ Մենք կարող ենք դա անել նաև առանձին օրենքով, բայց դա անելու համար հիմա մասնագետները երեք քննարկել են, ցավոք ես կեսից դուրս եմ եկել, որտեղ էլի տեղի ունեցավ ժամանակային բախում իմ այլ պարտավորության հետ։ Հիմա մեր մասնագետները
ամփոփում են, երևի այս երկրում ով որ վեթինգից ինչ որ բան հասկանում է, ամենախելոք մարդիկ երեք հավաքվել են, արդյունքները դեռ չեն ամփոփել, 1-2 օրվա մեջ իրեն կներկայացնեն ինչ հասկացան փորձագետները, դա հնարավոր է թե չէ, եթե հնարավոր է մենք օրերի մեջ կսկսենք վեթինգի մասին առանձին օրենքի մշակումը, եթե հնարավոր չի, մենք դա արդեն կմտածենք սահմանադրական բարեփոխումների հետ միասին մտածել այդ հարցը։ Պարոն Անդրեասյան, ձեզ մեկ հարց եմ ուզում տալ եւ որպես գործադիր ներկայացուցիչ եւ հատկապես որպես նախկին օմբուդսմեն, Ինձ որպես նախկին օմբուդսմեն հարցեր մի տվեք, եւ որպես նախարար ցանկացած հարցի պատասխանեմ։